Praise you. Praise you. Thank you, Jesus. Parapanenk anund. Thank you, Sarin. Karashnortes parapanutyan yerortutyan. Hayr vorti yev surpoki. Nergayutyunu hose deroch dan mech enk aisor. Mi kani giraginere vor mer patkamnerun mek masa yegadze Gadaryal yegeretsiin masin, the perfect church. Եվ եթե գիշեք առաջին անգամը որ այս նյութը սկսանք, ասինք շատերս կփնդրենք երբեմն այս գադարյալ եկեղեցին. Where is this perfect church? We want to go and join it. Եվ եթե ադանք ուզենք երթալ միանալ կդնել, ասինք որ մի երթար, քանի որ պիտի ավրես. Don't go and join this perfect church, we said, because if you go, you're going to mess it up. It's not going to be perfect anymore. So, Gadaryale che haba iper orinageli yegeretsin, the model church. Dibar yegeretsin, Thessalonike yegeretsin, aitpes yegeretsin mener. Yeb Bogosarakyal yerp irents krets namage, yergut namakner krets Thessalonikeis ait khumpin yegeretsin. Եվ անոնց մեջ այնպես ներգայացուց իրական օրինագելի եկեղեցիմը։ Եկեղեցիմը, որ ուրիշներ ալ անոնց նման գուզեին լալ, օրինակ առնել։ Եվ ինքը, Բոհոս, իր կործակիցները կրեցին անոնց Տեր Հիսուս Քրիստոսի կողմեն շնորհք խաղաղություն առաջին գլխուն մեջ, առաջին համարներու մեջ, եւ իրենց կյանքը, իրենց հավատքի կյանքի մասին խոսեցավ Պողոս, ասավ անդադար գիհիշենք եւ ցեզյալ գիհիշեցնենք, նամակով գիհիշեցնեն, գիհիշենք ձեր հավատքին քործը, ձեր սիրո աշխատանքը եւ հույսին համբերությունը։ Երեք կարեւոր բաներ, որ եկեղեցին իբր դիբար դառնալու համար, օրինագելի դառնալու համար, մենք ալ որ եկեղեցին անդամներ ենք, մենք ալ գարթալով, դեսնելով, քարոզելով, լսելով անոնց նման գրնանք լալ, ինչ բաններ որ ըրին իրենք եւ օրինակ դարձան, Պողոս Առաքյալ ալ այդպես իրենց գրեց. Ձեր հավատքին քործը գիհիշենք, ինչպես քործեցիք հավատքին համար, Տեր Հիսուս Քրիստոսը որ ցեզի քարոզեցինք, ընդունեցիք, միան լսեցիք չէ, հապա ձեր սրդերու մեջ արիք, հավատացիք այս Հիսուս փրկչին եւ սկսակ աշխատին, ուրիշները դերոջը բերելու յետևեն եղակ, եւ ադի ձեզ օրինագելի դարձուց, իբր օրինագելի եկեղեցի, եւ նույն ադենալ հույսին համբերությունը, այդ հույսով որ գսպասենք Տեր Հիսուս փրկչին նորեն քալուն, երկրորդ քալուն, մեզ հույս կներշնչե համբերություն գտա։ Ուրեմն դժվարությունները, փորձությունները, հակարակությունները, հալածանքը, ինչ որ ալքա հույսով կհամբերեք, սիրելիներ, իբր եկեղեցի Թեսաղոնիկեի մեջ, անդամները այդտեղի, եւ Աստուծո փառք գտանք, ամեն անգամ որ գիհիշենք ցեզ մեր աղոթներուն հետ, դերոջը փառք գտանք։ Բողոս Առաքյալ գշարնագե իր նամակը եւ գքրե եկեղեցին քեզի եւ ինձյալ, մենքալ դեսնելով, անոնց նմանելով, մենքալ օրինակը առնելով, գուզենք մերալ ցանկերը այդպես ապրիլ, քանի որ ինչպես տեսանք օրինակի մեջ, եթե այդ բանալի օրինակը որ բերի գղբանք մը գքնես առաջին անգամ, բանալին իր հետ գուքա, շատ լավ գործի ադիգա, յուղ տնելու բեկ չի գա, ուրիշ բաներ օճար քսելու բեկ չի գա, բանալին մեջ կմտնե եւ այդ գղբանքը շատ լավ կփանա, իրեն համար շինված է, բայց անգե երբեմն
օրինակ մը գշինենք, կոպի մը գշինենք մեր դիգինին բիդիդանք, զավակները գշատնան դունը գսկսին կալ երտալ, երկրորդ օրինակը անգի երրորդը գշինվի, երրորդեն չորրորդը զավագդ իր ընկերին գուզե փանալի մը եւստալ, հինգերորդը գշինվի, վեցերորդ, երբ որ 10-րդ, 12-րդ, 13-րդ օրինակին գուքա, մեկ անգամ են այդ վերջին օրինակը այլևս գղբանքը չի փանալ։ Գնայիս նույն չապն է, նույն քույնն է, նույն մեծությունն է, վրայի ագրաները քրետը նույնն են, բայց չի փանալ, ինչու, քանի որ մեկը մյուսին նայելով օրինակը օրինակին դեղ մը եկավ, որ այլևս բզդիկ փոփոխություն մը գաբանկը չի փանալ։ Եթե մենքալ ավելի սուրտ դիրքին ետ քալով ճիշտ օրինագին նայելով մեր ցանկերը այդպես չնենք, հապա դարիներու ընթացքին փոփոխությունները եկած լալով 21-րդ տարու եկեղեցինալ կարծես այդպես եղած է, օրինագեն հերանալով ինչ որոս Պողոս կգրե եկեղեցին համար հավատքին կորձը Տեր Հիսուսի վրա վստահություն ունենալը սիրով աշխատանքը այդպես իրարու եթե նայելով անցած է մեր սովորությունները եւ մեր մեզ մի առաջվա եկածներեն միայն անգես սորված ենք շատ անգամներ սխալներու գերթանք, այլևս փանալին չի փանար շիդակը, պետք է ճշմարիտին երթանք, օրիգինալին երթանք, ըսկիսպին երթանք, առաջինին երթանք, որբեսի անդեղեն սորվինք մենքալ։ Եւ Պողոս կշարնագի ասելով երկրորդ գլխուն մեջ են այս անգամ գսե այնպիսի ընթացքը, այնպիսի քալվածքը հիմա գքալեք Տերոջ մով, որ Աստծո օրինագելի դարձած է, Աստծո արչև ընդունելի, մեր փառքը եւ ուրախությունը եղած է գսե 20-րդ համարի մեջ, այնպիսի ցանկ մը գաբրիկ գուրքերեն թարնալով, ինչպես անցյալ անգամ լսեցին կալ, փրկությունը իրական եղավ ցեզի, ոչ թե միայն պատմությունը, ոչ թե միայն գրոնքը Երուսաղեմեն ցեզի փերած ենք Թեսաղոնիկե, հապա իրական ընդունեցիք եւ թուք որ ժամանակ մը գուրքեր գբաշտեիք, այո հավատացյալ ժողովուրդ էիք, հավատ ունեիք գուրքերուն վրա, հավատացյալ ժողովուրդ մը հավատ ունեիք գուրքերուն վրա, բայց հիմա գուրքերեն թարցակ եւ ճշմարիտ Աստվածը սկսակ բաշտել։ Ուրեմն իրական օրինակը Աստծո վրա է, իրական անձը, որ ու գնմանինք անոնց պես կուզենք, անոր պես ըլլանք, Հիսուսը ինքն է, ոչ թե մյուս բաները, որ գուրկ դարձած են, եւ իրական հավատքով անոնք դբաշտենք եւ այդ սովորություններուն յետևենք, անոնց յետևեն կուզենք ըլլալ, անոնց պես ըլլալ, ոչ, իրական օրինակը առաջին բանալին Հիսուս Քրիստոս ինքն է։ Եվ դուք գսե գուրքերեն յետ թարնալով ճշմարիտ Աստծուին սկսակ հետևիլ եւ բաշտել։ Ուրեմն մեր ուրախությունը եւ փառքը դուք եք, ադիգայե կարևորը դերոջը արչև եւ հոսալ եկեղեցին գքրե, եկեղեցին երբեմն գնայի այդպես ցախորտություններ, դժվարություններ գուքա, գսկսին երբեմն վնասել գխորինք, ցախորտությունը վնասելը լավ բանը չէ, չենք սիրեր անել։ Եվ շատ անգամներալ եկեղեցիմը, կործիմը, հաջողությունը թիվերուն յետևեն գլա, եկեղեցիմը մեծությունը անոր թիվերուն շարքերուն անոր հետ գտնեն եւ ադպես կորոշեն, բայց Թեսաղոնիկեցիս եկեղեցին իբր Աստծո օրինագելի եկեղեցի մեջի անդամները անշուշ շենքը չէր, այնադեն շենքեր նույնիսկ չունեին, ժողովուրդներ դուներու մեջ, որ կհավաքվեին, իրենք շարդոնեցին, որ ցախորտություններ, հալածանքներ, որ եղած էին արդեն եկեղեցին աստեն։ Աստծո աչքին հաջողության չափանիշը ուրիշ ձևով է։ Հիսուս ղրգեց մեզ, որ երթանք ավետարանը քարոզենք, ուրեմն հոգիներ փրկելու յետևեն ըլանք, Աստծո ծրագիրները, Աստծո ջամփաները դարբերեն, եւ մենք որչապ ադեն, որ Հիսուս Քրիստոսը գքարոզենք, գործված հոգիներու յետևենք, եւ
Arakyalner, Ashagertner, Anelu, Yedevegelang, Yev Megerdutyan, Yedeven, Adonker, Hisus, Gergets, Mez, Yegeretsin, Aynaden, Astso Achkin, Hachogutyun, Gekhtnenk. Astzo Chapanisha, Hachogutyan, Darpere, Yegeretsin, Inchpes, Harachkerta, Yegeretsin, Inchpes, Zoravore, Yegeretsin, Inchpes, Hachore, Astzo Chapanisha, Aitpes, Artyok, Գործված հոգիներու յետևե գերցանք փրկությունը կքարոզենք Պողոս արաքյալ գսե մեծ փեռնավորումով եկաց հեզի Թեսաղոնիկե եկա եւ քարոզեցի երեք գիրագիներ երեք շապատավերջեր դաճարի մեջ ժողովարանի մեջ քարոզեց իրենց եւ իրեն հավատացին փրկություն եկավ այդ քաղաքին ուրեմն Անպայման մեծ թիվ ունենալով հաջողություն չլար։ Շատ անգամներ մեծ խումբեր գլան, բայց ադի եկեղեցի չլար, քանի որ դերը չի բաշտվիր հոն, դերոչը անունը չի փարավորվիր, հոգիներու փրկություն չի կարոզվիր։ Salvation, ամենակարևոր բանն է ադի եկեղեցին համար, մեզի համար փրկությունը։ Դերոչը այն որ Հիսուս փրկիչ ինք փերավ փրկություն հավիտենական կյանքը ուրեմն ադոր յետևեն պետք է լանք եւ եկեղեցին նպատակը երբ միասին կհավաքվինք ոչ թե ժողովուրդը հապա աստված հիշենք աստված բաշտենք աստծո մասին խորին զինքը փարավորենք ինքը իբր մեր դերը ընդունինք իբր եկեղեցի անիգայե նպատակը իրական աս վերջերս էր գրագներ հոսուհոն ամենտեղ գան Կալիֆոռնիան գարձեստե ամենաշատը հոսուհոն ունի պատմությունները մեկ հատը երբ որ շենքի մեջ դամը փամներ գայրեր եւ մտան ֆայերմենները հրշեջի մարտիգը անոնց մեկը մանավանդ մինչեւ սենյակ մը հասած էր եւ մեկը որ չեր գնար ինք մինագը Azadel inksinka anor azadzer tours hanazer mets urakhutyan lurmen er adiga anshusht gertsazer antsma gkhorikte ait martse vor azadvazer metke urish paner uni kante ait fireman anune inch vorer ne ani vor zink azadets gkhorik vor ait martun anune իր միտքը պիտի մնա իր ցանկի մնացած օրերում մեջ կամ պիտի հիշե որ այդ օրը ինչ հակածեի ուր պիտի երթայի ինչեր չգրցանել ինչն է կարևոր այդ անձը որ մահվնե այդ գրագեն ազատեցավ այդ հրշեջի մարդը ֆայերմենը եթե բաբեր անունը անոր անունը իր մտքին մեջ հավիդյան պիտի մնա որ զիս գրագեն ազատեց մերալ ցանկերը որ փրկված Աստված մեզ, Հիսուս մեզ փրկած է մեր բաշտամունքի արարգան, մեր նյութը, մեր եկեղեցին մեջ միասին հավաքվելը Աստված հիշել է, անոր փառապոնել է, անոր օրհնել, քանի որ ինք մեզ ազատած է հավիտենական գրագեն, քալու փարգութենեն գսե Պողոս արաքյալ, ուրեմն այսօր եկեղեցին, միասին որ եկած ենք փրկությունը մեզ համար կարևոր բանն է փրկված ես արդյոք դերը դեր Հիսուս փրկիչ փրկած է քեզ ադիգա կարևոր առաջին դեղ քրաված նյութը պետք է լա եկեղեցին եւ հարցումս ալ այսօր շատ պարզ է որոնք հոս ցերկ կվերցնեն վկայություն կուտան այսօր որ փրկված են Դերոչը զավակ են։ Այո, ցերկերը դեսնեմ։ Ամեն։ Փրկված են, կարևոր հարցում մնե։ Գմորնանք երբեմն, գանցնի դարիները, չհարցուցի որ որոնք եկեղեցի եկած են այս արդու։ Ամենը պիտի վերցնեիք, ադի չէ հարցումը։ Եկեղեցի հաճախելը չէ, հապա փրկված ալալը։ Վստահություն ունենալը որ դեր Հիսուս փրկիչ։ Զիս փրկած է, իրեն զավակ է։ Եվ եթե Ոևէ փամը բադահի ինձի Եթե այսօր օգոստոս 23-ը 2015 իմ ցանկիս վերջին օրը ալլա աչքերս եթե կոցեմ դերոջ արչև
Մաքուր ընթերցներով, մաքուր սրտով, փրկված Հիսուսի արինով պիտի ինքս ինքս ներկայացնեմ։ Ամեն, ադիգա է կարևորը։ Մեր սիրելի DS-ին եղբայրը, անոր նոր DS ընդրվեցավ, Greg Garman, երդասարդ, իր մեծ եղբայրը, երկու տարի մեծ, անցյալ շաբաթ, իր շատ սիրած փանը, ձովուն մեջ կսիրեր, ձովուն դագը երթալ և քեղեցիկ փաներ դեսնել, նգարել ժամանակ անցնել, բժիշկ մը ալլալ, ինքը փունը կործը բժիշկ է, և քանի-քանի անգամներ այդ քեղեցիկ մաքուր Virgin Islands-ի չուրերուն մեջ ժամանակ անցուցեր է, անցյալ շաբաթ օրը, որոշեց, որ աշխարի ռեկորդը պիտի ղրգե, ամենե խորունգը պիտի իջնե չուրին դագը, մինչև 350 ոտ իջած է, մինչև 600 իջած է, մինչև 800 իջած է, աշխարի ռեկորդը 1094 ֆիթ է եղեր, որ արաբ մը ադիգա ըրած է մերյալ ձովուն մեջ, այդ մերյալ ձովը արդեն ձովու մագերեսեն քանի 100 ոտ վատք է, 1090 ֆիթ, ուրեմն Rusty, մեր Greg-ին, DS-ին եղբայրը անցյալ շաբաթ 1200 ոտկը պիտի գտրեր, երտասարդ, առողջ, անչափ պատրաստ ընելու ամեն բան, և իր դղանալ իր թիմին հետներ, խումբին հետ, որ գոգնեն իրենց մեծ օքսիջինի բաները գտնեն, չորս կողմը գիչնան ասպես դագը, դղանալ իրեն օգնած էր առաջին մասերում մեջ, և Rusty գիչնե այդպես, մի քանի 100 ոտկը կանցնի, և չի լսեցին իր մի այլևս, քնած և ետ չեգավ, մերավ, մի քանի օր վերջ էր, որ զինվորությունը իջան, դագեն, հանեցին, կաշելով գապ մգապած էր, երբեն իր մտքեն չեր ակնկալեր, որ ադի իր վերջին դայվը պիտի ըլլա, վերջին իջնելը պիտի ըլլա, այո, Աստծո հետ իր խաղաղությունը ըրած էր, ամեն բանով լավ էր, ծրագիրները որոշված էին, 28 հոգինոց թիմը իր դղանալ մեջը իրեն օգնելու պատրաստ, և իր սիրած բանը ըրած, ռեկորդը պիտի գդրեր աշխարի, և իջավ վար, բայց իր վերջին օրը եղավ ադիգա, չենք գիտեր մեր կյանքը ինչ կբերե, բայց արդյոք մեր փրկիչը թիմավորելու համար պատրաստված ենք, փրկությունը, որ ամենակարևոր բանն էր Պողոսի համար, երբ որ քնած Թեսաղոնիկե, Եփեսոսեն անցնելով միշտ քաղաքներեն, ցեզի ըսավ Աստուծո ավետարանը բերի, և դուք ընդունեցիք ըսավ, արդյոք այդ փրկությունը թունալ ունի՞ս այսօր, անոնք որ ցերկենին չգրցան վերցնել կամ վստահ չէին, թե ինչ պատասխանեն, այսօր քեզի է այդ հարցումը, փրկությունը, դերոճը հասած է քեզի, կյանքի ամենակարևոր բանն է ադիգա, և եկեղեցին միասին գուկամ, մենք միասին կհավաքվինք ադիգա ընելու, վստահնելու, որ մենք հավիտենական կյանքը ընդունած դեպի երկինք կերթանք, և նաև մեր սիրելիները, մեր չորս կողմինները, որոնք որալ ըլլան, Պողոս առաքյալ գսե, թուք իմ սրտիս փեռնավորում եղավ, որ ավետարանը ցեզի փերեմ, ուրեմն քու սրդիտ վրանալ փեռնավորում ինչ է այսօր, ինչ կուզես, որուն փրկությունը քու սրդիտ վրան է, որպեսի գրնաս անոնցալ հասցնել, ուրեմն նշանագետը, եկեղեցիին փուն նշանապանը ադի պիտլա, որ փրկությունը ունենանք մենք, և ոչ թե մենք հապա անոնք որալ մեզի հետ են, այո, հակարակություններ պիտի կա, հալածանք պիտի ըլլա, այո, ինչպես այնադեն եղավ, և որ գուրքերեն գթարնաս, և որ ինչ բան, որ աշխարը փնական գնե, քու շրջանագդ միջավայրդ անոնք գնեն, թուն անգե դարբեր պիտի սկսիս ըլլալ, Հիսուսը բաշտես, քրիստոնեությունը ընդունիս, հալածանք պիտի ըլլա, դժվարություն պիտի ըլլա, բայց ադիգա է, որ քեզ հաստատ կպահե, Թեսաղոնիկեցիս եկեղեցին մեջալ եղավ, ուր որ քնած Պողոս առաքյալ, ուր որ քարոզեց Սատանան իբր թշնամի եկեղեցիին և մեզի, հալածանք մեջտեղ գբերե, դժվարություն մեջտեղ գբերե, և
Vorchap adem vor pergutyun chen karozer pergutyun chi badahir sadanan al nuinisk hantard gmana unetsek tser giraknoriayi tasaranera yekegetsi katsek surpkirki serdogutyunere unetsek kegetsik yerker yerketsek lure inka vorchap adem vor anons michotsav hokiner deroch tarnalu havatki kalu derocha Հիսուսի անունը ընդունելու, երբ որ փրկություն ըլլա, այնադեն դժվարությունը, այնադեն մարդիկ կանե դժվարություններ, խնդիրներ, որպեսզի փրկություն չլա, եթե ոչ հանդարդ է մյուս բաներով, բայց Բողոս Արաքյալ հոս գսե հիշեցեք թե ինչ է նշանակետը, գոլը ինչ է, փրկություն, դերոճը հավատալ, ադիգայե նպատակը, եւ Աստծո ուրախությունը փառք բերելը ադիգայե ոչ թե գսե մարդիկ հաջեցնելու յետևի եղանք հաբա աստված որ գքնե մեր սրդերը աստծո աչքին հաջելի ցանկեր գաբրինք փրկությունը ընդունելով իրական գաբրինք մեզի ավետարանը վստահեցավ գսե որբեսի քարոզենք ավետարանը որ քու ցերկերուտ մեջն է դերոջ խոսքը որ ցերկերուտ մեջն է գսորվինք համարները գսենք մարդոց փրկությունը գխոսինք մեր ցանկի վկայությունը գտանք ուրիշները դերոջը գբերենք աստծո ավետարանը որ քու ցերկերուտ մեջ է շիդակ հասկացած ես շիդակ գսորվիս շիդակ գգարտաս ինչպես երբեմն աբրանկ կնենք շաբիկ ներ կնենք եւ մեջեն կրբանեն ասանք թուղթ մգել է բզդիկ inspected by 631 թիվ մգամ անուն մը ադ շաբիգը ասենք կննված է այս անցին գողմեն եւ բադրաստ է ձախվելու inspected by կարծես ճիշտ այդ նույն ցևով ալ գսե ավետարանը ցեզի վստահված է եւ ադիգա շիդակ կկործացենք մենք այն օրը թեր խոսակցության մեջ էի եւ ավետարանի համար մը կփածադրեին ինձ սաբոր քրված է որ ամոր ամենաշատ խաղալիքները ունի վերջավորության յանքին ադի գահխտե ասի ասի ավետարանին որ անգյունը քրված է the one with the most toys wins գսեինզի ասի ավետարանի մեջ ադի չէ քրված երբեմն կթարցնենք կփերենք շիդակը չգիտնալով կխոսին քնամերի երկու սիրեմը գսենք ասենք խոսակցություններ եւ արագացալ գխորինք թե արագացեն է ատպես ատպես չէ ճշմարիտ համարները ճշմարիտ խոսքը պետք է գիտնանք վստահված է ցեսի գսե ուրեմն աստծո խոսքը իբր աստծո հաջելի լալով որ սրդերը գիտե դեր ինքն է որ գքննե շիդակ երբով մեզի վստահվածը պետք է բաժնեցինք ուրեմն օրինակելի եկեղեցի մեջ օրինակելի անդամներ մենք եւ դուք աստծո խոսքը որչաբով շիդակը գսերդենք որ մեզի վստահված է որբեսի մեր ընթացքը շիդակ ըլլա մեր ընթացքը շադերս մեր տրամը բանկային մեջ տրած գիտեմ մի քանները դոշագին դակն է բայց ադիբի չսենք բայց ընդհանուր արմամբ բանկային մեջ վստահած ենք մեր տրամը ոչ անունը գիտենք ոչ աշխատողներուն մասին գիտենք բայց վստահած ես չէ լման տրամը հոն հիմա մի մտահոգվիր վստահած ես որ երբ որ երթաս քեզի համար բահած են ուզածդ քուգդը պիտի առնես ադինչ վստահ ճիշտ այդ վստահությունով դրված է մեզի ավետարանը մեր ցերկերու մեջ որ փրկվածները օրինակելի եկեղեցին անդամները ավետարանը շիդակ գիտնան փրկությունը շիդակ գիտնան հիսուսով փրկություն եկած հավիտենական ցանկ եկած այդ վստահությունը մենքալ արժեք ունինք դերոջը խոսքին ցեր ընթացքը հիշեցեք գսե աստված գքննե մեր սրդերը գիտե իրեն հաջելի գապրինք ցեր ընթացքը ինչ կերպով այս քրիստոնյական ցանկը գքալենք շիդակ քալվածքով այո քալելը օկտագար փամմն է քալելը եղած է որ
մարմինը, սիրտը, աշխատի քալենք, բայց նպատակավ պիտի քալենք։ Եթե այդպես ցնտած գերբով ուշադրությունդ հոսհոն, քիչ մհոն գերտաս, քիչ մհոս կգենաս, մի քանի քայլ գնես, այդ քալելը օգտակար չէ։ Եթե բժիշկը ասած է, որ պիտի քալես, քեզի օգտակար լալու, հարադև պիտի քալես, շիտակ պիտի քալես, ընթացքդ որոշած պիտի քալես, հոգևոր կյանքի մեջ ալ այդպես մտամոլոր կամ ուշադրությունդ հոսհոն երթալով քալելը օգտակար չէ։ Գսե ավետարանը վայելչությամբ քալենք, աստուծո հաջելի, հավատքով քալենք, հոգիով ընթանանք, հոգիով, դերոջ հոգիով, դերոջ արժանավայել գերբով քալենք և լույսի մեջ քալենք, դերոջ լույսը այստեղ են մեր մեջը, մեր հոգիները լուսավորված արդեն գրնանք քալել այստեղ են, մեր քալվածքը ուշադրություն ըրեք, գսե հիշեցեք թե ինչպես կքալեք և գսե Բողոս մենք կուտ ունենալով, հոգալով ցեզի, կհոժարեինք տալ ցեզի ոչ միայն Աստծո հավետարանը, հապա մեր անձերն ալ, որովհետև դուք սիրելի եղաք մեզի։ Այո, մեր իրարու հետ հարաբերությունը իբր ընտանիք օրինակելի եկեղեցիին իրարու հոգտանելով պետք է ըլլա։ Ոչ թե միայն ադիգա ընտանիքին հոգտանիլ, անոնց պիտույքներուն հոգալ, հապա իրարու հոգևոր պետք էրուն, ուրիշ պետք էրուն, իրարու հոգտանելով այդպես պետք է ըլլա մեր քալվածքը, մեր եկեղեցի անդամ, Աստծո եկեղեցին անդամ ըլլալու նկարակիրը։ Աստված մեզի անգե ավելի բագասը չուզեր, մեր չորս կողմը մարդիկներ կան, որ գործված պետք ունին ավետարանին, այսօրվա թիվերը այնպես մգսեն, անոնք որ գսերդեն իրական իրարու հետ հարաբերություններու այդ կորձիկները Facebook-ի պես կամ մյուս բաները, մեր չորս կողմը հայուրեն 70 մարդիկ մինագութենե գտարապին, being alone, being lonely, ուրեմն ինչ կուտով, ինչ փեռնավորումով անոնց կհասնինք, մեր սիրելիներուն, որոնք գործված են առանց Քրիստոսի, գործված են առանց Քրիստոսի, մենք կսե հոժարեինք մեր, ոչ թե միայն ավետարանը, մեր անձերն ալ ցեզ կսիրենք, հիշեցեք կսե եղբայրներ, մեր աշխատանք ու դաժանքը, մեր չանքը, գիշեր ու ցերեկ կործելով քարոզեցինք ցեզի Աստծո ավետարանը, չի ձանրափեռնելու համար ցեզ մե ոևե մեգը, conscientious, ըսկայուն գերբով, որ նեղություն չլան, հապա կործեցին, որպեսի եկեղեցին մեջ փրկություն ըլլա։ Մեր աշխարհի հոգին կարծես թե անցնասեր, ոչ թե թիմացինին հոգտանելու, հապա ընդհակառակը առջևես էլիր, եթե ոչ այսպես գնեմ, այնպես գնեմ, ամեն մարդ բդույտի կամ մրցումի մեջ է դեղ մհասնելու, բայց եկեղեցին, օրինակելի եկեղեցին, դիպար եկեղեցին անդամները, ոչ թե միայն ինքնին, հապա չորս կողմիններուն հոգտանելու երևե են, չանքը ըրինք կսե ամեն գերբով այդ փարի լուրը տարածելու, ձեր մեջ կործելու, ցեզի նեղություն չլալու։ Եվ անգե նույնիսկ կշարունակե ասելով իբր նկարակիրը, դուք վգայեք, և Աստված ալ վգայ է, թե ինչպես սրբությամբ, արդարությամբ և անմեղատրելի գերբով վարվեցանք ցեզի, որ կհավատաք։ Ինչ նվորում է ադիկա, սրբությամբ աշխատեցանք, արդարությամբ աշխատեցանք ձեր մեջը, անմեղատրելի գերբով չարդոնեցինք, որ ոևէ փամը մեղատրանք բերե։ Հիսուս սորվեց ու ցսավ երանի անոնց, որ անոթի և ձարավեն արդարության համար, վասնզի անոնք պիտի կշտանան։ Ուրեմն նկարակիրը Աստծո զավագին, եկեղեցիի անդամին այս սրբությամբ քալել, արդարություն ունենալ, անմեղատրելի գերբով վարվիլ, նույնիսկ եթե դժվարություններ ալլան,
Նույնիսկ եթե նեղություններ լան, հիշեցեք դսե, այդպես պետք է քալեք։ Եվ իրարու հետ հաղորդակցությունը, մեր խոսակցությունը, մեր իրարու հետ ժամանակ անցնելը ինչպես պիտի լա, իրարու հիշեցնելով մրցանակը, այդ հույսը, որ խոսեցանք, այդ աբակայի հույսը, անցյալ անգամ, որ ասինք դերոջը զավակը, թե աչքը հունցքին վրա է, բայց մյուս աչքն էլ ամբերուն վրա է, Հիսուս նորեն, մրցանակը, որ առջևնիս է, անոր իրար այդպես պիտի քաչալերենք, նույնպես կսեք, գիտեք, նորեն կհիշեցնեմ, ամեն մեկը, ինչպես հայրը իր զավակները, մենք էլ հորդորեցինք, սպոպեցինք, վգայեցինք, որպեսի ձեր ընթացքը, նորեն ձեր քալվածքը, քալելը արժանավայել Ալլա Աստուծո, որ գանչեց ձեզ իր թագավորության և փառքին։ Մեզ կհիշեցնե նորեն, ինչպես հայրը, ընտանիքին հայրը, քլուխը, զավակներուն, առաջին բանը, որ անի կհայտնե իրենց, իր սերն է, կսիրե իրենք, զավակները կսիրե և յետնալ փայց կհորդորե, և գսպոպե, և գկաչալերե իր զավակները։ Ուրեմն այնպես էլ մենք իրարու հետ, երբ մեր ժամանակը կանցնենք դերոջը զավակներ, Քրիստոսի հետևորդներուն կկաչալերենք քալվածքին համար, Աստուծո կյանքը ունենալուն համար, երբ որ գոչումը, քալվածքդ կսե գոչումիդ համեմատ թող Ալլա, կկաչալերենք զիրալ Սուրբ Գիրքը սերդելուն համար, միասին հավաքվելու համար, եկեղեցի քալու համար, ադիգա ոչ թե իբր օրենք, հապա մեր խոսակցության, մեր հարաբերության, մեր հաղորդակցության մեկ մասը կլա։ Հորդորեցինք, սպոպեցինք և վգայեցինք արժանավայել Աստուծո համար, քանի որ այդիգա է, որ մեզ հարաջ կդանի, քաչալերված կդանի մինչև ամեն մեկուս վերջին օրը, մինչև Հիսուսի քալուստը և որալ Ալլան։ Ուրեմն այսօրվա հարցումը ոչ թե միայն փրկված ես, դերոջը զավակ ես, հապա ինչպես է քու քալվածքդ դերոջը հետ, դերոջը նման, Քրիստոսի նման է, Քրիստոսի հետ է, և նույն ադենալ արդյոք այս թագավորության մեջ կործի վրա ես, դերոջը համար կործես, ընդանիքին մեկ անդամը, Աստուծո ավետարանը, բարի լուրը Հիսուս Քրիստոսի փրկության կդարածես, չորս կողմդ լուր կուտաս, և դեռնալ այնադեն հաճելի կլա մեր կյանքովը, արժանավայել դերոջը կյանքեր կապրինք իր փառքին համար։ Դեռ օրհնեմ ես ամենս, և մեզ քաչալերե այդ քալվածքին, այդ ընթացքին համար, որ իրեն հետ կքալենք, իր մով կքալենք, քանի որ կյանքի ամենակարևոր բանն է մեզի համար։ Amen.